2026 թվականի նոյեմբերի 1-ից Հայաստանի Հանրապետությունում կացության կարգավիճակ ստանալու գործընթացների շրջանակում մատուցվող ծառայությունները կթվայինացվեն։ Այս մասին հայտնել է Միգրացիայի և քաղաքացիության ծառայությունը։ Օտարերկրացիների մասին օրենքում փոփոխությունների արդյունքում 2026 թվականի նոյեմբերի 1-ից ներքին գործերի նախարարության Միգրացիայի և քաղաքացիության ծառայության կացության կարգավիճակ ստանալու դիմումներն ընդունելու համար կգործի նոր համակարգ, իսկ ներդրվող նոր ծրագրային ապահովման շնորհիվ վարույթները կիրականացվեն էլեկտրոնային եղանակով։ Փոփոխություններով պայմանավորված Migration Gov.am էլեկտրոնային հարթակի և Early One հավելվածի միջոցով մատուցվող ծառայությունները նոյեմբերի 1-ից հասանելի չեն լինելու։ Այն օտարերկրացիներն, ովքեր հերթագրվել են նոյեմբերի 1-ից հետո ընկած օրերի համար, Հայաստանի Հանրապետության կացության կարգավիճակ ստանալու դիմումները կարող են ներկայացնել նոր ներդրված էլեկտրոնային համակարգի միջոցով։ Ազգային ժողովի նախկին պատգամավոր Ռուբեն Հակոբյանը հայտնել է, որ իրեն ձերբակալում են։ Այս պահին եկել են ինձ ձերբակալելու։ Արյուն Ռուշդ Հայադավը շարունակում է իր ստորությունները, այ երկոտանի հրեշ միևնույն է դու պատասխան ես տալու քո իշխանությունը պահելու համար, Արցախն ու հազարավոր զինվորներին գլխատելու, մեր պետության արժանապատվության վրա քո և թշնամու ոտքերը մաքրելու համար։ Հիշիր։ Facebook-յան էջում գրել է Ռուբեն Հակոբյանը։ Ավելի ուշ նրա դուստրը տեսանյութ է հրապարակել, նշելով, որ առավոտյան քրեական վարչությունից գնացել են իրենց տուն ձերբակալելու հորը։ Դատարանի որոշմամբ Հայաստան դաշինքի պատգամավորի թեկնածու Ռուսլան Բարսեղյանը կալանավորվել է 2 ամսով։ Նույն դաշինքի պատգամավորի թեկնածու Ասատուր Քոչարյանի նկատմամբ խափանման միջոց ընտրվել է տնային կալանքը։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ հունիսի 17-ին Կենտրոնական ընտրական հանձնաժողովը բավարարել է դատախազի միջնորդությունները Ասատուր Քոչարյանի և Ռուսլան Բարսեղյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու և ազատությունից զրկելու համաձայնություն ստանալու վերաբերյալ։ Արաբկիր վարչական շրջանում Նիկոլ Փաշինյանի հետ ունեցած միջադեպից հետո կալանավորված արցախցի քաղաքական գործիչ Արթուր Օսիպյանը հայցադիմում է ներկայացրել Նիկոլ Փաշինյանի դեմ, այս մասին հայտնել է Օսիպյանը։ Մայիսի 18-ին Հայաստանի Հանրապետության վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանի կողմից իմ նկատմամբ հնչեցրած զրպարտության և կեղծ տեղեկություններ տարածելու պատճառով արժանապատվությունս պաշտպանելու համար դիմել էի ծայրահեղ միջոցի հացադուլի։ Քանի որ անազատության մեջ այլ տարբերակ չեմ ունեցել, բայց հաշվի առնելով, որ դատախազությունը փոխել է խափանման միջոցը, ես շարունակում եմ պայքարը այլ ճանապարհով եւ այսօր հայցադիմում եմ ներկայացրել Հայաստանի Հանրապետության ընդհանուր իրավասության առաջին ատյանի քաղաքացիական դատարան զրպարտություն համարվող փաստացի տվյալները հրապարակայնորեն հերքելուն եւ նրան ներողություն խնդրելուն պարտավորեցնելու պահանջների մասին, նշել է Օսիպյանը։ Ադրբեջանի նկատմամբ 3-0 հաշվով ջախջախիչ հաղթանակից հետո Հայաստանի կանանց թենիսի հավաքականը շարունակեց իր հաջող ելույթները Բիլի Ջին Քինգի գավաթի խաղարկությունում։ Այս անգամ մեր խաղացողները համոզիչ հաղթանակ տարան Ալբանիայի նկատմամբ 3-0 հաշվով։ Հայկական թիմը կրկին ցուցադրեց բնավորություն, դաս եւ հաղթանակի անկեղծ կամք։ Կանայք խաղադաշտ դուրս եկան կենտրոնացած եւ վստահ, ապացուցելով, որ պատրաստ են պայքարել մեծ նպատակների համար։ Անի Ամիրաղյանը վաստակեց թիմի առաջին միավորը հաղթելով Ալբանիայի ներկայացուցիչ Քրիստալ Դուլեին 6-1 հաշվով։ Անին կրկին ցուցադրեց փորձ, հանգստություն եւ առաջնորդական որակներ։ Երկրորդ խաղում Էլինա Ավանեսյանը Էնկի Հյուսենիին թողեց առանց որևէ հնարավորության, հաղթելով նրան 6-0 հաշվով։ Սա ուժի, տաղանդի եւ վստահության ապշեցուցիչ ցուցադրություն էր մի մարզիկի կողմից, ով արդեն իսկ հայկական թենիսի կարևոր դեմք է։ Ալինա Սողոմոնյանը եւ Մարիա Ազիզյանը օրվա հաղթանակը եզրափակեցին զուգախաղում 6-1 հաշվով հաղթելով ալբանական զույգին Գրեսի Բաջրիին եւ Էնկի Հյուսենիին։ Ալինան խաղաց վստահ եւ հուսալի, ցուցադրելով իր պրոֆեսիոնալիզմը եւ թիմին կարևոր խաղերում օգնելու պատրաստակամությունը։ Մարիան նույնպես զգալի ներդրում ունեցավ հաղթանակում։ Նրա կենտրոնացվածությունն ու էներգիան այս հաջողության հիմնական մասն էին կազմում։ Ադրբեջանի նկատմամբ 3-0 հաշվով ջախջախիչ հաղթանակից հետո Հայաստանի հավաքականն ապահովեց եւս մեկ համոզիչ հաղթանակ, այս անգամ Ալբանիայի դեմ։ Երկու անընդմեջ խաղ, երկու անառիկ դարպաս, ուժի, թիմային ոգու եւ հայկական թենիսի ապագայի երկու ապշեցուցիչ ցուցադրություն։ Այս երիտասարդ կանայք պաշտպանում են երկրի պատիվը, ոգեշնչում են հաջորդ սերնդին եւ ապացուցում, որ Հայաստանն ունակ է անուն ստեղծել միջազգային թենիսի ասպարեզում։ Բրավո Հայաստանի թիմ, առաջ դեպի նոր հաղթանակներ։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը անսպասելիորեն որոշել է Վերսալում ստորագրել Իրանի հետ համաձայնագիրը։ Տեղեկությունը հայտնել է Wall Street Journal-ը հղում անելով աղբյուրներին։ Ստորագրման պաշտոնական արարողությունը նախատեսված է Շվեյցարիայում, սակայն փոխվել է վերջին պահին։ Հաղորդվում է, որ շոկրականներ անակնկալի են եկել այդ քայլից։
Սպիտակ տունը հայտարարել է ԱՄՆ եւ Իրանի միջև բանակցությունների պլանավորումը դեռ ավարտված չէ։ Վենսի մամուլի խոսնակը նշել է, տեխնիկական բանակցությունների ժամկետները վերջնական չեն հաստատվել։ ԱՄՆ պատվիրակությունը պատրաստ է մեկնել միայն հնարավորության դեպքում։ Հաղորդվում է, կազմակերպչական գործընթացները բարդ եւ անկանխատեսելի են։ Վաշինգտոնը միաժամանակ հայտարարել է, ցանկանում է հնարավորինս արագ սկսել քննարկումները։ Ավստրալիան հայտարարել է Ուկրաինային լրացուցիչ 70 միլիոն ԱՄՆ դոլարի ռազմական օգնություն տրամադրելու մասին։ Փոխվարչապետ Ռիչարդ Մարլսի խոսքով միջոցները կուղղվեն սպառազինության եւ զինամթերքի ձեռքբերմանը։ Ծրագիրը իրականացվում է ՆԱՏՕ-ի աջակցությամբ ստեղծված PURL մեխանիզմի շրջանակում։ Հատկացումները նախատեսված են հաջորդ 12 ամիսների ընթացքում փուլային ձևով։ Կամբերան նաեւ շարունակում է ուկրաինացի զինվորականների ուսուցումը Եվրոպայում։ Հարավային Կորեայի նախագահ Լի Ջեմյոնգը հանդիպել է Հռոմի Պապ Լևոն 14-ին։ Նա խնդրել է հնարավոր այց կատարել Հյուսիսային Կորեա խաղաղության նախաձեռնությունների շրջանակում։ Առաջարկը վերաբերում է նաև ապառազմականացված գոտու հնարավոր այցին։ Հարավային Կորեան նախատեսում է մեծ կրոնական միջոցառում 2027 թվականին։ Վատիկանը դեռ պաշտոնական արձագանք չի տվել նախաձեռնությանը։ Իսրայելի օդուժը հարվածներ է հասցրել Լիբանանի հարավային շրջաններում գտնվող թիրախներին։ Հաղորդվում է, զոհերի թիվը հասել է առնվազն 16-ի։ Տարբեր վայրերում ավերվել են բնակելի տներ եւ ռազմական ենթակառուցվածքներ։ Մի հատվածում հարված է հասցվել մոտոցիկլետի, ինչի հետևանքով զոհվել է ենթադրյալ զինյալ։ Բարեկամներ, նորից ողջունում եմ ձեզ Թեհրանի ըստիս ամենահատկանշական, խորհրդանշական վայրերից մեկը Ազատի հրապարակն է, կամ երևի կարելի է կոչել նաև Ազատության հրապարակ։ Ես շատ վաղուց էի, երբ խոսում էին ընդհանրապես Իրանի, Թեհրանի մասին, միշտ իմ աչքի առաջ գալիս էր այս հուշարձանը, համալիրը, եւ վերջապես ես առիթ ունեցա եւ նաեւ պատիվ է վիճակվել ինձ անձամբ տեսնելու եւ վայելելու այս միջավայրը։ Հիմա իհարկե շոկ է, մարդիկ չկան, երեկան շատ մարդիկ կլինեն, հավաքվելու են նորից, իրենք փորձելու են իրենց աջակցությունը ցույց տալ, խոսել իրենց ցավերի մասին, քննարկել, նորից միգուցե եւ լինեն աղոթքներ, բարեր, տարբեր, ամեն երեկո տարբեր ձևով է անցում։ Ես էլ ուզում եմ նաեւ ձեր օգնությամբ եւ փորձագիտական դաշտի հետ հասկանալով, թե ի վերջո ինչպեսի ավարտ կունենա այս հոդիսականը, խոսքը վերաբերում է բնականաբար Իրան, Իսրայել, Միացյալ Նահանգներ հարաբերություններին, այդ եռանկյունը, որը բավականաչափ փոխում է տարածաշրջանային անվտանգային ճարտարապետությունը եւ որը նորից երևի թե կրկնվել, նրանք ովքեր լսել են նախորդ ռեպորտաժները, իր ազդեցությունը ունենալու է եւ արդեն ունի մեր տարածաշրջանի հարավային Կովկասի վրա, խոսքը մասնավորապես Հայաստան-Ադրբեջան շատ խրթին հարաբերությունների մասին։ Բայց հիմա մենք շարունակենք էլի հետևել եւ նաեւ այդ պրիզմայով նայել բոլոր այն հարցերին, որոնք մեզ եւս հետաքրքրում են։ Հետևեք մեզ, շարունակենք դիտել մեզ, մենք էլ հասկանանք, տեսնենք, զրուցենք, քննարկենք, նաեւ մենք շատ հանդիպումներ ենք ունենում տարբեր մարդկանց հետ տեղում հասկանալու իրենց տրամադրությունները, թե ինչպես են իրենք տեսնում բոլոր այս զգացումները, այս զարգացումները։ Շնորհակալություն ձեզ եւս մեկ անգամ, մնացեք եւ հետևեք Եվրամեդիա 24-ի աշխատանքներին, ձեզ հետ քաղաքագիր Գյորգ Մելիքյանը, Իրանի մայրաքաղաք Թեհրանից։ Անդիմադիր ուժերը Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, Միասնության թևերը եւ Հայաստան դաշինքն այսօր դիմումներ են ներկայացրել Սահմանադրական դատարան, պահանջելով անվավեր ճանաչել ընտրությունների արդյունքները։ Առավոտյան Սահմանադրական դատարան արդեն ներկայացվել է դիմում ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի կողմից ընտրությունների անվավեր ճանաչման պահանջով։ Միասնության թևեր կուսակցությունը դիմումը ներկայացրել է ժամը 15:30-ին, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը 16:30-ին, Հայաստան դաշինքը ժամը 17:00-ին։ Սահմանադրական դատարանը դիմումը մուտքագրելուց հետո երկօրյա ժամկետով աշխատակարգային նիստում որոշում է դիմումի ընդունելության հարցը։ Դիմումը վարույթ ընդունվելու դեպքում նշանակվում է զեկուցող դատավոր, որը գործը նախապատրաստում է դատաքննության ազգային ժողովի ընտրությունների արդյունքների վերաբերյալ վեճերով դատաքննությունն իրականացվում է բանավոր ընթացակարգով։ Սահմանադրական դատարանը պարտավոր է գործը քննել եւ որոշում ընդունել դիմումի մուտքագրման օրվանից ոչ ուշ քան 15 օր հետո։ ԵՄ արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Կայա Կալասը հայտարարել է. չի պատրաստվում վարել ստվերային քաղաքականություն եւ հրապարակայնորեն արտահայտելու իր դիրքորոշումները։ Նա ընդգծել է, չի մեկնաբանի փակ դռների հետևում տեղի ունեցած քննարկումները եւ չի բացահայտի այնտեղ հնչած հայտարարությունները։ Ավելի վաղ Իսրայելի արտգործնախարար Գիդեոն Սաարը հայտարարել էր. խզում է բոլոր շփումները Կալասի հետ, քանի դեռ վերջինս հետ չի վերցրել իր հայտարարությունները։ Ըստ իսրայելական կողմի Կալասը Մեքսիկայում Իսրայելի գործողությունները համեմատել էր Հարավային Աֆրիկայի ապարթեիդի ռեժիմի հետ։
Ատոմային էներգիայի միջազգային գործակալության գլխավոր տնօրեն Ռաֆայել Գրոսին հայտարարել է ՄԱԿ-ը պետք է արդիականացվի եւ դառնա ավելի արդյունավետ կառույց։ Նա նշել է ներկայիս կառուցվածքը չափազանց ծանրաբեռնված է, իսկ բազմաթիվ գործակալություններ կրկնում են միմյանց աշխատանքը։ Գրոսին ընդգծել է կլիմայի եւ զարգացման ոլորտներում հաճախ նույն խնդիրներով զբաղվում են մի քանի կառույցներ միաժամանակ։ Նրա խոսքով հնարավոր է նույն գործառույթներն իրականացնել ավելի ճկուն եւ արդյունավետ համակարգով։ Իրանի ազգային անվտանգության գերագույն խորհուրդը հայտարարել է 60 օրվա ընթացքում Հորմուզի նեղուցում մատուցվող ծառայությունների համար որևէ վճար չի գանձվի։ Հայտարարության համաձայն բոլոր ծախսերը կստանձնի Իրանի կառավարությունը Իսլամաբադի փոխըմբռնման հուշագրի շրջանակներում։ Նշվում է, տարանցիկ անցում իրականացնող նավերը շարունակելու են դիմումներ ներկայացնել Պարսիցծոցի անվտանգության վարչությանը, սակայն դրանք կքննարկվեն անհապաղ։ Խորհուրդը նաև հայտնել է, Իրանը ձեռնարկելու է բոլոր անհրաժեշտ միջոցները նեղուցի ականազերծման ուղղությամբ։ Իրանի գերագույն առաջնորդ Մոջթաբա Խամենեին հայտարարել է սկզբունքորեն այլ դիրքորոշում ուներ Իսլամաբադի համաձայնագրի վերաբերյալ։ Նա նշել է, որոշմանը համաձայնել է հաշվի առնելով նախագահի եւ ազգային անվտանգության խորհրդի անդամների ստանձնած պարտավորությունները։ Խամենեին ընդգծել է, այժմ Իրանի ժողովուրդը սպասելու է պայմանավորվածությունների կատարմանը։ Նրա խոսքով, ապագայում նախատեսվող դեմարդեմ բանակցությունները չեն նշանակի թշնամու դիրքորոշման ընդունում։ Թրամփը հայտարարել է Միացյալ Նահանգները շարունակում է հավատարիմ մնալ խաղաղությանը։ Նա կոչ է արել Մերձավոր Արևելքի բոլոր երկրներին պահպանել խաղաղ սկզբունքները։ Թրամփի խոսքով շուկաները դրական են արձագանքել վերջին զարգացումներին, ինչի արդյունքում նավթի գները նվազել են, իսկ բաժնետոմսերը աճել։ Նա նշել է, Վաշինգտոնը սպասում է լիակատար հրադադարի բոլոր ճակատներում, այդ թվում Լիբանանում, Հեզբոլլահի եւ Իսրայելի ուղղություններով։ ԱՄՆ նախագահը շեշտել է, խաղաղությունը մնում է ամերիկյան քաղաքականության հիմնական նպատակը։ Շվեյցարիայի ԱԳՆ-ն հայտարարել է, Բյուրգենշտոկում նախատեսված ԱՄՆ-ի, Իրանի, Կատարի եւ Պակիստանի հաղորդակցությունները հայտազգվել են։ Գերատեսչությունը նշել է, Շվեյցարիան շարունակում է պատրաստ լինել աջակցել երկխոսության կազմակերպմանը։ Շվեյցարիայի ԱԳՆ ներկայացուցիչ Նիկոլիա Բիդոն հաստատել է, նախապատրաստական աշխատանքները շարունակվում են։ Հանդիպման հետաձգման պատճառները չեն հրապարակվել, ինչպես նաեւ չի նշվել նոր ամսաթիվը։ Զելենսկին հայտարարել է, այսօր ուկրաինական բանակը փաստացի Եվրոպայի գլխավոր բանակն է։ Նրա խոսքով այդ ուժը պետք է պահպանվի նաև պատերազմից հետո, որպեսզի կանխվեն ապագա ագրեսիվ գործողությունները։ Զելենսկին ընդգծել է, անհրաժեշտ է արդեն հիմա մտածել բանակի երկարաժամկետ ֆինանսավորման մասին։ Նա նշել է, Եվրոպայի համար նոր անվտանգության ճարտարապետությունը հնարավոր է միայն Ուկրաինայի հետ սերտ համագործակցության պայմաններում։ Իսրայելի բանակը հայտարարել է, ամբողջ գիշեր հարվածներ է հասցրել Լիբանանի հարավում գտնվող Հեզբոլլահի թիրախներին։ Բանակի մամուլի ծառայությունը հայտնել է, խոցվել են ինչպես զինյալներն, այնպես էլ ահաբեկչական ենթակառուցվածքները։ Հարվածները շարունակվել են եւս մի քանի շրջաններում։ Իսրայելական կողմը պնդում է, գործողությունները նպատակ ունեն կանխել հետագա սպառնալիքները։ Wall Street Journal-ը հայտնել է, Պենտագոնը կոնգրեսից պահանջում է լրացուցիչ $80 միլիարդ ֆինանսավորում։ Ըստ աղբյուրների, ռազմական նախարարի առաջին տեղակալ Սթիվեն Ֆայնբերգը օրենսդիրներին տեղեկացրել է հնարավոր ֆինանսական խնդիրների մասին։ Ռազմական գերատեսչությունը նախազգուշացրել է, առանց նոր միջոցների այս ամռանը կարող են սպառվել առկա ռեսուրսները։ Նշվում է, այդ դեպքում կարող են կրճատվել մի շարք ծրագրեր, այդ թվում զորավարժությունները։ Կոնգրեսում նաև քննարկվում է, որ 2026-ին Իրանի հետ գործողությունների համար կարող է պահանջվել նույնիսկ $100-ից $200 միլիարդ։ ԱՄՆ հարավային հրամանատարությունը հայտնել է, որ Southern Spear համատեղ օպերատիվ խումբը հարված է հասել Խաղաղ օվկիանոսում գործող նավին։ Ըստ ռազմական կառույցի նավը պատկանել է ահաբեկչական ճանաչված կազմակերպության հետ կապվող նարկոահաբեկիչներին։ Հետախուզական տվյալներով այն շարժվել է նարկոթրաֆիկի հիմնական երթուղիներով։ Գործողության ընթացքում սպանվել է 3 ենթադրյալ նարկոահաբեկիչ։ Ամերիկացի զինվորականների շրջանում կորուստներ չեն գրանցվել։ Բարեկամներ, եթե ողջունում եմ Իրանի մայրաքաղաք Թեհրանից, այժմ ես Թեհրանի կենտրոնական երկաթգծի կայարանում եմ եւ պատրաստել ուղղվել ամենահարավ Հորմուզի նեղուցության մոտ այդ հատվածը բանալուց, բայց ինչ ուզում ասել, ինչի համար ես հիմա եթեր եմ մտնում, որովհետեւ այսօր հրապարակվեցին 14 կետերից բաղկացած հասարակական մասնավորապես Ուշագիրը Memorandum of Understanding կոչված, որը ստորագրվել էր օրեր առաջ եւ հիմա արդեն այն հրապարակվեց եւ շատերը փորձում են հասկանալ, թե եթե շատ բարձ ասենք դա լավ բան է, թե վատ բան է։ Եթե գլոբալ առումով նայենք, ապա ինքը լավ բան է։ Այսինքն ֆունկցիոնալն է, որ ինչպես է վստահության նաեւ հայկական իրականության մեջ հաստատությունները միշտ չէ, որ այսինքն ինքը շատ լավ ինքը սկսելու համար, բայց չի նշանակում, որ սա բավարար նախապայման է
ունենալու են արտահայտությունը, որը ստեղծել թղթի վրա է, թղթի վրա այն ինչ որ մենք տեսնում ենք բավականին լավ է, ես այստեղ Իվանով ես ուղղակի Իրանի արտական թղթերը տանցել, բավականին դրական են գնահատում բնականաբար, համարում եմ որ դա կապիտուլյացիա չէ, ասինքն պարտված չի, խոսքը փոխզիջումների մասին է, ոչ թե միակողմանի զիջումների մասին է։ Մյուս կողմից էլ կան մտավախություններ, որ այս ամենը ընդհանրապես կմնա թղթի վրա եւ Թրամփը չի կատարել խոստումները, մի բան, որը արևմուտքը եւս անարում է նույն կերպ Իրանի բարակայում, որ Իրանը չի կատարել պարտավորությունները։ Հետևաբար կսպասենք մեր զարգացումներին, կհասկանանք թե ինչ վերջո այս 60 օրը պայմանական որտեղված է եւ Լիբանանի մասը եւ Իսրայելի արտադրելու ասա ինչպեսին այդ կլինի։ Ես այն շարունակեմ ներկայացնել, իմ մենք գնալու ենք հարավ, ամեն այսպես թեժ մասը, կոնկրետ ես դա քիչ միտեղ կրատիվ դեպեք եւ մեր կոմունիկացիա Իրանի մարակատ տեղից։ Ուժեղ Հայաստան դաշինքը դիմել է սահմանադրական դատարան պահանջելով անվավեր ճանաչել ընտրությունների արդյունքները։ Այս մասին հայտել է Ուժեղ Հայաստան կուսակցության խոսնակ Մարիաննա Ղահրամյանյանը եւ մանրամասներ ներկայացրել։ 2026 թվականի հունիսի 19-ին Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի ներկայացուցիչ Արամ Վարդևանյանը մուտքագրել է ազգային ժողովի հունիսի 7-ի ընտրության արդյունքներն անվավեր ճանաչելու վերաբերյալ դիմումը սահմանադրական դատարան։ Դաշինքը հիմք ընդունելով իշխանությունների կողմից կազմակերպված զանգվածային ու կազմակերպված ընտրախախտումները պահանջում է անվավեր ճանաչել Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2026 թվականի հունիսի 14-ի, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2026 թվականի հունիսի 7-ի ընտրությունների արդյունքների վերաբերյալ թիվ 258 որոշումը եւ անվավեր ճանաչել ընտրությունների արդյունքները կամ նշանակել ընտրությունների երկրորդ փուլ, նշել է Մարիաննա Ղահրամանյանը։ 13-ամյա աղջկան դեռ չեն գտել վաղ առավոտից Փամբակետում շարունակվում են որոնողական աշխատանքները, ներգրավված են փրկարարծառայության 125, ոստիկանության 90 ծառայողներ, կամավորներ, ջրասուզակներ, անօդաչու թռչող սարքեր, օգտագործվում են նաև նավակներ ու այլ տեխնիկական միջոցներ։ Նշենք, որ հունիսի 15-ին ժամը 17:05-ին ահազանգ է ստացվել, որ 7 եւ 13 տարեկան երկու քույրեր Վանաձոր քաղաքի Նարեկացի փողոցի հասցեներից մեկից դուրս էին եկել եւ չէին հասել նախատեսված վայր։ Ըստ տեղեկությունների նրանք ընկել էին Փամբակ Գետը 3 հայտնի դարձավ, որ 7-ամյա երեխան հայտնաբերվել է ջրահեղձ եղած։ Ուժեղ Հայաստան կուսակցության առաջնորդ Սամվել Կարապետյանը լրատվամիջոցների խմբագիրների հետ հանդիպման ժամանակ հայտարարել է, թե 5 ամիս արել են հարցումներ, որի արդյունքներով քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը առավելագույնը կարող էր հավաքել 40%։ Մեր հաշվարկով նրանք դա չպետք է գերազանցեին, դրա համար սպասեցին առավոտյան իրենց հրապարակած արդյունքներին եւ ոչինչ չարեցին գիշերը, ասել է Կարապետյանը պատասխանելով հարցին, թե ինչու փողոց դուրս չեկան ընտրությունների օրվա գիշերը։ Անդրադառնալով ազգային ժողովին, Սամվել Կարապետյանը նշել է, մեր ազգային ժողովում կան գորշ գայլերի ներկայացուցիչներ։ Իրենք տեսան, որ եռագլուխը չէ ընդդիմությունը, այլ 800,000 գլուխ, իրենք հիմա պետք է գործ ունենան արդեն այդքան գլխի հետ եւ այդ գլուխները շատանալու է, նշել է Ուժեղ Հայաստանի ղեկավարը։ Ազգային ժողովն այսօր ընդունել է խախտումների պատճառով վարելու իրավունքից զրկվածներին աջակցող նախագիծը։ Նախագծով առաջարկում է վարելու իրավունքից զրկված քաղաքացիներին հնարավորություն տալ առաջին անգամ այն վերականգնել առանց որակավորման քննություններ հանձնելու, վճարելով 50,000 դրամ պետական տուրք եւ անցնելով 1 տարվա փորձաշրջան 6 տուգանային միավորով։ Եթե բալերը չսպառվեն, հաջորդ տարի վարորդը կստանա 13 միավոր, եւս 1 տարի զրկվելու դեպքում վարորդն այլևս չի կարողանա վերականգնել այն առանց քննության։ Այսօր տեղի է ունեցել 18 արդարների գործով դատական նիստը, դատարանը Բագրատ Սրբազանի խափանման միջոց տնային կալանքը երկարաձգել է եւս 3 ամիս ժամկետով, թույլատրվել է նաեւ յուրաքանչյուր կիրակի մասնակցել Սուրբ Պատարագի Մայրաթոր Սուրբ Էջմիածնի մայր տաճարում։ Ադրբեջանը խախտել է հայ զինծառայողի կյանքի իրավունքը եւ խոշտանգումների արգելքը 10 տարի անց Մարդու իրավունքների եվրոպական դատարանը հրապարակել է ապրիլյան պատերազմի գործերով առաջին վճիռը։ Եվրոպական դատարանը Ադրբեջանին պարտավորեցրել է 90,000 եվրո փոխհատուցում վճարել զոհի հարազատներին։ Այս մասին հայտել է միջազգային իրավական հարցերով ներկայացուցիչ գրասենյակի նախկին ղեկավար Լիպարիտ Դրմեյանը։ Խոսքը զինծառայող Հայկ Թորոյանի մասին է։ Հայաստանից հունիսի 1-ից 17-ը 411 տոննա ջերմատնային բանջարեղեն եւ ելակ եւ շուրջ 1.8 միլիոն հատ ծաղիկ է արտահանվել։ Այս մասին կառավարության հունիսի 18-ի նիստի ընթացքում հայտնել է էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը։ Աշխարհագրությունն ըստ ծավալների հետեւյալն է՝ Վրաստան, Ուզբեկստան, ԱՄԵ, Իրան, Ուկրաինա, Բուլղարիա, Կիպրոս, Լատվիա, Ռումինիա, Չեխիա, Ավստրիա, Նիդերլանդներ, Ֆրանսիա, Բելարուս, Ղազախստան։ 162 տոննա ծիրան ենք արտահանել, 3 առաջին արտահանումներն են եղել Ուկրաինա, Վրաստան, ասել է Պապոյանը։ Բարեկամներ, ես հիմա Թեհրանի կենտրոնում եմ, Իրանի մայրաքաղաքում,
որտեղից ես ձեզ փորձելու եմ ներկայացնել այն ինչ որ կատարվում է Իրանում, ընդհանրապես Իրանի շուրջ վերջին զարգացումները բոլորի ուշադրության կենտրոնում են եւ ինձ համար էլ որպես փորձագետի, որպես վերլուծաբանի շատ կարեւոր է գտնվել այս պահին, այս կիզակետում, այսպես ասած, ինչպես տեսնում եք, պատերազմ այս պահին չկա եւ ամենակարևորը, որ ես ուզում եմ շեշտել այս իրադարձության հետ կապված, որ հազարավոր մարդիկ ամեն օր երեկոյան իրենց երեխաների, ընտանիքների հետ գալիս են այստեղ եւ ժամերով հետաքրքիր շատ ձևաչափ է լսում են իրենց հոգեվոր հայրերի, հոգեվորականների խոսքը, իհարկե հիշում են նաև բոլոր նրանց, ովքեր զոհվել են, իրենց աջակցությունն են ցույց տալիս, միասին աղոթում են եւ կարեւոր է սա ըստիս համերաշխության տեսանկյունից։ Մի կողմ թողնենք քաղաքականությունը, շատ կարեւոր է տեսնել, թե ինչպես են մարդիկ համախմբվում, ինչպես են երեխաները անընդհատ պետական խորհրդանիշների հետ առնչվում, շփվում, ծածանում են դրոշները, երգում են, պարում են այստեղ եւ սա շատ հետաքրքիր մի համախմբան նորից կրկնվեմ ձևերից մեկն է ըստիս, որը Իրանում շատ կարեւորել են հատկապես պատերազմի սկսման առաջին իսկ վայրկյանից, որտեղ մարդկանց հոսքը երբեք չի դադարել, մարդիկ ովքեր դեմ են արտահայտվել պատերազմին եւ մի հետաքրքիր հանգամանք եւս կոչեր են արվում անընդհատ չգնալ զիջումների։ Իհարկե հետաքրքիր լինելու այս համատեքստում տեսնել թե ինչպեսի արձագանք է լինելու Իրանի հասարակության կողմից, երբ խոսք լինի եւ արդեն այդ զրույցները կան, մենք էլ լսել ենք, որ Իրանը եւ Միացյալ Նահանգները պատրաստում են ստորագրել որոշակի համաձայնագիր բազմաթիվ կետերով եւ մարդկանց պահանջն էլ չանել որևէ ռազմավարական նշանակության զիջում։ Պենտագոնի քարտուղար Փիթ Հեքսեթը հայտարարել է ԱՄՆ վարչակազմը նախատեսում է 2027-ին ռազմական ծախսերը հասցնել 1.5 տրիլիոն դոլարի։ Նրա խոսքով 2026-ին պաշտպանության վրա կծախսվի ավելի քան 1 տրիլիոն դոլար։ Հեքսեթը նշել է, Վաշինգտոնը պատրաստվում է գերազանցել ՆԱՏՕ-ի կողմից սահմանված ծախսային պահանջները։ Նա ընդգծել է ԱՄՆ-ն ստեղծելու այսպես կոչված ազատության զինանոցը ռազմաարդյունաբերական համալիրի արդիականացման եւ արագացման նպատակով։ Նախարարի խոսքով այդ նախաձեռնությամբ Ամերիկան աշխարհին ազդանշան է տալիս իր ռազմական ներուժի ընդլայնման մասին։ Ռուսաստանի արտգործնախարարությունը հայտարարել է պատրաստ է շարունակել դիվանագիտական աջակցությունը Մերձավոր Արևելքում կայունացման գործընթացին։ Հայտարարությունը հնչել է ԱՄՆ-ի եւ Իրանի միջև փոխհմբռնման հուշագրի ստորագրումից հետո։ Մոսկվան ընդգծել է շահագրգռված է տարածաշրջանում երկարաժամկետ կայունության ապահովմամբ։ ՌԴԱԳՆ պատրաստակամություն է հայտնել շարունակել զգալի դիվանագիտական աջակցություն ցուցաբերել համապատասխան նախաձեռնություններին։ Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովը հայտնել է Սթիվ Ուիտքոֆ եւ Ջարեդ Քուշները մոտ ժամանակում կայցել են Ռուսաստան։ Նրա խոսքով այցի հստակ ժամկետները դեռևս որոշված չեն։ Ուշակովը նշել է, երկու բանակցողները ներկայումս զբաղված են իրանական հարցերով եւ մասնակցում են հիմնական համաձայնագրի մշակմանը։ Ֆինլանդիայի պաշտպանության նախարարությունը հայտարարել է ԱՄՆ-ից ձեռք կբերվի GBU-53 սահող ռումբեր։ Զինամթերքը նախատեսված է F-35 կործանիչների սպառազինման համար։ Պաշտպանության նախարարությունը լիազորել է իրականացնել Raytheon ընկերության արտադրանքի գնումը։ Գործարքը ներառում է նաև պահեստամասեր, տեխնիկական փաստաթղթեր, անձնակազմի վերապատրաստում եւ սպասարկման ծառայություններ։ Նրա խոսքով այս քայլը զգալիորեն կուժեղացնի երկրի պաշտպանական հնարավորությունները։ Ֆինլանդիայի նախագահ Ալեքսանդր Ստուբը հայտարարել է, չի տեսնում ապացույցներ, որոնք կհուշեին ՆԱՏՕ-ի երկրների վրա Ռուսաստանի հնարավոր հարձակման մասին։ Ստուբը նշել է, որպես գերագույն գլխավոր հրամանատար նման վտանգի նշաններ չի նկատում։ Միաժամանակ նա կարծիք է հայտնել Ուկրաինայում հակամարտությունը կարող է շարունակվել եւս 3-4 ամիս։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեն հայտարարել է, Իրանը այժմ ավելի հեռու է միջուկային զենք ձեռք բերելու հնարավորություններից։ Նրա խոսքով դրան նպաստել են ԱՄՆ գործողությունները։ Ռյուտեն նշել է, դաշինքի բոլոր անդամները համաձայն են, որ Թեհրանին չպետք է թույլատրվի ունենալ միջուկային զենք։ Նա ԱՄՆ-Իրան համաձայնագիրը գնահատել է որպես ուշագրավ նվաճում։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը նաև հայտնել է, դաշինքի երկրները կքննարկեն Հորմուզի նեղուցում նավարկության ազատության պահպանման ուղղված մասնակցությունը։ Իսրայելի արտգործնախարարությունը պաշտոնական նկատողություն է հայտնել Բելարուսի դեսպան Յուրի Յարոշևիչին։ Պատճառը դարձել է Ալեքսանդր Լուկաշենկոյի հայտարարությունները, որոնցում համեմատություններ են անցկացվել Հոլոքոստի եւ Գազայի հատվածներում Իսրայելի գործողությունների միջև։ Իսրայելի ԱԳՆ գլխավոր տնօրեն Էդեմ Բարտալը նման համեմատություններն անվանել է անընդունելի։ Նա ընդգծել է Հոլոքոստի ողբերգությունը անմիջականորեն առնչվել է նաեւ Բելարուսին։
Ուրսուլա ֆոն դեր Լայենը առաջարկել է վերանայել Ուկրաինայից ժամանած քաղաքացիների ընդունման պարզեցված կանոնները։ Միաժամանակ նախատեսում է երկարաձգել ժամանակավոր պաշտպանության մեխանիզմը։ Հաղորդվում է, փոփոխությունները չպետք է վնասեն Ուկրաինայի պաշտպանունակությանը։ Չի բացառվում, որ փոփոխվեն զինվորական տարիքի տղամարդկանց ընդունման պայմանները։ Թուրքիայի պաշտպանության նախարարությունը հայտնել է Կոնյայի ռազմաօդային ուժերի բազայում տեղակայվել է իտալական Սեմփթի համակարգը։ Տեղակայումը կատարվել է ՆԱՏՕ-ի մշտական պաշտպանական ծրագրի շրջանակներում։ Համակարգը նախատեսված է Դաշինքի հակաօդային պաշտպանությունը ամրապնդելու համար։ Սեմփթին զինված է Aster 30 հրթիռներով եւ նախատեսված է հնարավոր հրթիռային սպառնալիքներին հակազդելու համար։ Ըստ թուրքական կողմի համակարգը կօգնի պաշտպանել տարածաշրջանը մերձավոր արևելքից եկող հնարավոր վտանգներից։ Միջազգային ատոմային էներգիայի գործակալության գլխավոր տնօրեն Ռաֆայել Գրոսին բարձր է գնահատել ԱՄՆ-ի եւ Իրանի միջև փոխըմբռնման հուշագրի ստորագրումը։ Նա հայտարարել է կողմերի միջև համաձայնության ձեռքբերումը դրական քայլ է, իսկ հաջորդ փուլում սկսվելու է ամերիկյան եւ իրանական պատվիրակությունների համատեղ տեխնիկական աշխատանքը։ Գրոսին նաեւ չի բացառել իր մասնակցությունը հուշագրի պաշտոնական ստորագրման արարողությանը։ ՄԱԳԱՏԵ-ի ղեկավարը զգուշացրել է, վաղ է քննարկել ապագա համաձայնագրի մանրամասները, դրա հաստատման ժամկետները եւ բանակցությունների ընթացքում հնարավոր բարդությունները։ Հայաստանի Հանրապետությունը պետք է պայմաններ ստեղծի արևմտյան ադրբեջանցիների անվտանգ վերադարձի համար։ Օրդուբադում վերադարձ դեպի արևմտյան Ադրբեջան 3 կոնգրես փառատոնի ժամանակ հայտարարել է արևմտյան Ադրբեջանի համայնքի ղեկավար պատգամավոր Ազիզ Ալեքբերլին։ Նա ընդգծել է, որ տարածաշրջանում ստեղծված նոր իրողությունները վկայում են իր ձևակերպմամբ արևմտյան ադրբեջանցիների հայրենի հողեր վերադարձի անխուսափելիության մասին։ Ազիզ Ալեքբերլին հավելել է, որ Հայաստանը պետք է ընդունի այս իրողությունը եւ պայմաններ ստեղծի իբրև թե արևմտյան ադրբեջանցիների անվտանգ արժանապատիվ եւ խաղաղ վերադարձի համար։ Թրամփը հունիսի 17-ին էլեկտրոնային եղանակով ստորագրել է ԱՄՆ-Իրան փոխըմբռնման հուշագիրը։ Նշվում է, փաստաթուղթը ստորագրվել է Վերսալի պալատում Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ ընթրիքի ընթացքում։ Ստորագրված տարբերակի լուսանկարը փոխանցվել է իրանական կողմին եւ միջնորդ երկրներին։ Վաշինգտոնը փաստաթուղթը համարում է ուժի մեջ մտած հենց էլեկտրոնային ստորագրությունից հետո։ Հունգարիայի նախկին վարչապետ Վիկտոր Օրբանը հայտարարել է ներկայիս ղեկավարության պայմաններում Եվրամիությունը դատապարտված է ձախողման։ Նրա խոսքով Եվրոպայում իրավիճակը շարունակում է վատթարանալ։ Օրբանը պնդել է Եվրամիությունը ի վիճակի չէ պաշտպանել քաղաքացիներին պատերազմներից, կանգնեցնել միգրացիան եւ բարձրացնել մրցակցությունը։ Վերջին տարիներին Բուդապեշտն ու Բրյուսելը կոշտ տարաձայնություններ են ունեցել Ուկրաինայի, Ռուսաստանի եւ տնտեսական հարցերի շուրջ։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը շնորհակալություն է հայտնել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին եւ Չինաստանի առաջնորդ Սի Ցինփինին Իրանի շուրջ հակամարտության ժամանակ նրանց որդեգրած դիրքորոշման համար։ Թրամփը նշել է, Պեկինը պահպանել է լիակատար չեզոքություն, ինչը բարձր է գնահատում։ Նա նաեւ հայտարարել է, որ Մոսկվան նույնպես չեզոք է մնացել եւ կարող է իրավիճակը շատ ավելի բարդացնել ԱՄՆ-ի համար։ Եղանակը առաջիկա օրերին Հանրապետության տարածքում հունիսի 20-ի ու 22-ի գիշերը եւ կեսօրից հետո 19-ի եւ 21-ի առավելապես երեկոյան ժամերին առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, տեղ-տեղ հնարավոր է նաեւ կարկուտ։ Հունիսի 23-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը հունիսի 19-ից 20 աստիճանաբար կբարձրանա 3-ից 5 աստիճանով, 21-ից 22-ը նույնքան կնվազի։ Երևանում հունիսի 20-ի եւ 22-ի երեկոյան ժամերին քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև եւ ամպրոպ, հունիսի 19-ին, 21-ին եւ 23-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։